Մարիամ Շենգելիա. Ռամդենից լիս խարդ Մարիամ. 14. Սայդան խարդ. Սուգդի դիդան. Վիստան երթատ խարդ չամսոր. Դերաստան դա մամաստան երթատ. Նու ներվիուլ, ուղափերի կարգատա, ձալի ալամազի խարդա. Ձալի են դիտում այդ բարդա. Դայիք է, դեղ ուղափերի. Դայից, ոս Ախլոս մոտի, իրա, ախլոս մոտի, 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 մոտի. Հոգորի լամազի խարագ, ախ խաներում։ Ոմ է խելի մոմեց, ոյ լիշ, կախին ուլի ակ խելի մի։ Արգի գոգո խալձան, առապերի արգակ սանարում։ Հավշի է, ակտիս։ Հոլաս է թավարի, ռած էխլա շենք ճիրդեմա, արիս էմոցիեպիս մոտոկո այմ դարով, ավելապերի գակուսի միս տույսրոմ պծխին ավտ է, դա նամդուլատ է սե իկնեմա, ուբրոտ մոսատոքի ես էմոցիեպի Հավելավ ներվի ուլով ձան մագրամը կամոգյուրատ մագրամը, ռոգոցքի դգեպի սենազել է պիրուել գերաս ուշապ, իկունդա մոյից նասկոյալապեր, շեն թու ամ ներվի ուլով աս արգադա է չվել, արգամովը արապերի, կամոխոյդը Եխա դացքն արը դացոտա։ Արգ եխա բերի ռոմարվաններ ուլոտ, մեն գեղումնեմի կիս։ Հատքմա ունդա, մեծ կիս գեղումնեմի, աբար աս գեղումնեմի։ Հովետ ապսուրեմա կարգատ արգամով դիշխովի ամիտոմ պիրդապիր գեղումնեմի կիս։ Հատքմա ունդա կիս գեղումնեմի, ո